Յուրմալայում ամեն տարի անցկացվում է ձեզ հայտնի երաժշտական փառատոնը, որն ինքս փոքր տարիքից դիտել եմ։ Ինձ համար մեծ պատիվ էր հրավիրված լինել ելույթ ունենալու Ռուսաստանի համար 1 արտիստների հետ։ Պրոֆեսիոնալիզմ ու հիանալի պատրաստվածություն։ Դիտում ես, սովորում ու ուրախ լինում, որ մաս ես կազմում այդ ամենի։ Քիչ հետո պետք է սկսեի ես էլ պատրաստվել ելույթից։ Սակայն մինչ այդ նկարահանում ենք արմատ։ Ինչ ենք նկարելու։ Մենք սկսեցինք Յուրմալայում մեր հայրենակիցներին փնտրել եւ իհարկե գտանք։ Եկել ենք հայկական ռեստորան ու նույնիսկ պատերին նկարածները հայկական են, խաչքարների պատկերներով են։ Գտանք Յուրմալայում գտանք հայկական ռեստորան ու իմացանք, որ կա եւս մեկը։ Սա կոչվում է Զանգեզուր եւ կա եւս մեկը, որ կոչվում է Նոյան Տապան։ Արևի ոսկե շողերը նկարում ենք ու պատկերը այդ հրաշք։ Здравствуйте. Мы из Армении. Мы живем там. А вы были в Армении? Где Մերուժան է, որ այս ռեստորանի տերն է, շատ հրաշալի անձնավորություն, միշտ ժպտեր ես։ Քանի տարի է որ էստեղ է։ 2001 թվից Հայկական խոհանոց է։ Երևի ասենք հիմքը հիմնականը հայկական ասենք եսին խորովածը դոլման խաշլաման Հայկական է, ավելի հայկական։ լավա շմացունը Խաշ։ խաշ անպայման Երբ հունվարի 1-ին պարտադիր նոր տարվա հաջորդ առավոտյան էստեղ եք գալիս փաստորեն։ Ինչպես եք հասցնում։ Եվ խոհարարը լինեք երբ ժամանակը չի հիրիքում հասցնում ես ամեն ինչի, դա ասենք որպես դիվիզ ու վաղվանից։ И от осени не спрятаться, не скрыться. Листья желтые, скажите, что вам снится, что вам снится. Մի օր զանգ ստացա։ Մեղմ ու իրեն բնորոշ ձայնով ինձ հետ սկսեց խոսել Լայմա Վայգուլեն։ Շատ անսպասելի ու հաճելի էր իհարկե։ Կան մարդիկ, ում փոքր տարիքից հեռուստացույցով դիտում ես ու չես պատկերացնում, որ նրանք կարող են քեզ ճանաչել։ Բավական չէ նաև ծանոթ լինել աշխատանքիդ։ Նա ինձ հետ սկսեց խոսել իմ այն երգերից, որոնք իրեն տպավորել են։ Հետո տեսահոլովակներիցս հատվածներ մեջ բերեց։ Վերջում էլ սահմանափակեց ասելով, որ Պրեգոմեշի զարդերն էլ համարում է գեղեցիկ եւ յուրահատուկ։ Ես իհարկե շոյված էի այն աստիճան, որ հազիվ հասցնում էի շնորհակալություն ասել։ Հետո պատմեց միջոցառման մասին ու հրավիրեց մասնակցելու ու նաև միասին երգելու։ Մեր առաջին հանդիպումն էլ կայացավ այսպես, երբ նա անակնկալ իմ փորձի ժամանակ հայտնվեց բեմում։ Привет, Сережа. Привет. Попробуй. А может микрофоны? Скажите, что вам снится.
Անունը ինչպես ընտրեցիք։ Զանգեզուր։ Զանգեզուր Ռիեսղափանից։ Զանգեզուրի դուռը բոլոր հայերի եւ ձեր դեմ միշտ բաց է։ Շնորհակալություն շատ։ Ուրախ։ Փորձում ենք հասցնել ամեն ինչ, թե արմատը, թե համերգը, հայկական եկեղեցին նկարահանելու համար մեզ պետք էր հասնել Յուրմալայց Ռիգա։ Ամեն րոպեն մեզ համար կարևոր է։ Игорь, через сколько минут будем там? 15? Հասնում ենք։ 10 րոպե։ Հեսա 10 րոպեից կլինենք։ Сейчас как Րոպեից հասնում ենք։ Հասնում ենք։ Սա միայն եկեղեցի չէ։ Այն համայնքին կապող տուն է դարձել այստեղ բնակություն հաստատած հայերի համար։ Հիմա ցույց կտամ ինչպես։ Բարև Ո՞նց է։ ձեզ։ Լավ, ոչինչ, դուք ինչպես եք։ Հա, լավ էր ամեն ինչ։ Լավ է, ամեն ինչ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրուշո, ուրախ եմ։ Բարև ձեզ, ուրախ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Դուք ելեիք, երեք եկել էիք, ստացվել էր։ Հա, շատ լավն էր համը։ Հա, ինչ լավ է։ Շնորհակալություն ալավերքի համար։ Վայ, սիրով։ Հաճելի էր հայերեն լսելը այդ ամեն ինչի մեջ, չէ՞ ինչա։ Ձեզ նկարել էին, գիտեք։ Հա, հետո համերգի որ նայում էինք, ասում ինչա եթե գնացել ձեզ։ Հենց ամուր ձեզ ընտրել էին, ասում գտել են հայեր, հա։ Եկեղեցին Գրիգոր Լուսավորչի անունն է գրում, Սուրբ Գրիգոր Լուսավորչի։ Մենք պատկանում ենք ռուսահայոց թեմին։ Մեր թեմակալ առաջնորդը, ինչպես որ ասացի, Եզրա Սրբազանն է, arczepiskopos Ներսիսյանը։ Այստեղ մի գեղեցիկ խաչքար ունեն, գեղեցիկ ասելը պարզ է, այսինքն ավելի նախշերով հարուստ գեղեցիկ խաչքարներ կան, բայց սա մի յուրահատուկ խաչքար է, եթե ընթերցենք տակը, գրված է իշատակ ննջեցելուց։ Եվ քանի որ մենք Հայաստանից հեռու ենք գտնվում, այս խաչքարի տակ ամեն մեկը ովքեր որ ունեն շիրիմներ Հայաստանը, որոնք որ չեն կարողանում այցելել, ամեն մեկը մեկ բուռ հող է բերել իրենց գերեզմաններից, մտերիմներից, թե ծնող ազգական ընկեր, եւ պատկերացրեք ամեն մեկը մեկ բուռ բերեց եւ երկու մեծ պարկ հավաքվեց, հող եւ մենք տակը դարձրեցինք եւ իրենց ոնց որ եւ ուխտատեղին դարինի։ Իսկ եկեղեցին ընդհանուր քաղաքի որ հատվածում է ընկնում, կենտրոնական։ Կենտրոնական։ Սա մեր եկեղեցին է։ Դրսից նա ավելի մեծ է թվում, բայց ներսում փոքր է, բայց բավական է։ Պարզ է մեծ տոներին տեղ չեն անում, քանի որ տոներից տոն բոլորն են ուզում գալ։ Միակ հոգևորական են Պրիբալտիկայում եւ ծածկում եմ Լատվիա, Լիտվա, Էստոնիա։ Մեկ շաբաթ լինում եմ Էստոնիայում, մեկ շաբաթ լինում եմ Լիտվայում, երկու շաբաթ այստեղ եմ։ Դժվար չի այդպես։ Դե ամեն մեկը ունի իր ծառայությունը։ Իսկապես։ Երեխաներն են կարոտում, թե հիմա ինչ արած։ 6000 հայությունից մնացել ենք 1800 հայություն, բայց 6000-ի դեպքում էլ եւ հիմա էլ կարող եմ միանշանակ ասել, որ որակյալ հայեր են, այսինքն որակյալ ասելով ես դա ինչի նկատի ունեմ, եկեղեցասեր, հայրենասեր, քանի որ Եվրոպայում երևի թե այսպիսի եկեղեցի տարածքով մենք չենք տեսնում, որը որ սեփականություն է։ Հիմա քաղաքի այս փողոցը պիտի կոչվի Երևան։ Ինչ լավ է, որ փաստորեն 2000 հայեր կարողացել են այստեղ փողոցի անունն նույնիսկ որոշել։ Այո, իդեպ ասեմ, որ եկեղեցուն կից գործում է Կիրակնորիա դպրոց, ամենամեծ աշակերտը եղել է 62 տարեկան, որը որ հայերեն է ուսումնասիրում։ Եվ այդ սերը, որը որ կապում է եւ եկեղեցու հետ եւ Հայաստանի հետ։ Ինչ լավ է, որտեղ է դպրոցը, որ Ներքևում է։ Ներքևում։ Փաստորեն միակ կրթական հայկական համակարգն է, օջախն է ստացվում։
Друзья, должен вам сказать, что, конечно, у нас здесь были в этой студии звезды, и, конечно, мы с Вадиком трепетали от волнения, но то, что происходит сейчас, это, конечно, для нас шок. Потому что у нас сюрприз. в гостях Сирушо. Главная певица Армении. Но не только Армении. Самая главная звезда. Сирушо поет для американской аудитории, для австралийской, для канадской, для иранской. Тебя любят во всем мире. Спасибо большое. И я счастлив сказать тебе баревзис. Баревзис. А при этом такая обаятельная, красивая девушка. При этом, конечно. При этом. При Но том, не всегда одно с другим. Понимаешь, звезда часто бывает это что-то такое далекое, в латексе и так далее. А тут, понимаешь, какая-то теплота от тебя исходит, энергетическая. Спасибо вам что большое. важно. тебе пишут авторы или ты поешь свою музыку? В основном сочиняю сама. Сама? Я бы хотела вообще-то, наверное, встретиться с Григорием Лепсом. У него в репертуаре есть песня, которую написала я. Что-то, а он об этом знает? Какая не песня? знаю. Ты автор. Называется как народ «Судьба ее зима». воспринимает? Нет, он знает, что автор я. но «Судьба зима»? «Судьба зима». Это твоя музыка? Да, Напой. это моя музыка. А ну-ка. Судьба зима, время снегом падает с небес. Я никогда от зимы седой не ждал чудес. Вьюга друга нашла в лице моем, так вдвоем мы живем. Зачем ты отдала ее Лепсу? Նման միջոցառումներին անթիվ են հարցազրույցները։ Բոլորին փորձում ես պատասխանել սիրով եւ ժպիտով։ Я представляю азербайджанский портал. Не пугайтесь. Вы не пугайтесь. Точно не пугаюсь, просто не хочется как бы для азербайджанской. Извиняюсь, конечно. Բայց երբեմն լինում են նման անկանխատեսելի իրավիճակներ։ Որքան էլ միջոցառումը միջազգային է ու հարցերն էլ երաժշտական, բայց կան ազգային սկզբունքներ, որոնք պահպանելն ինձ համար կարևոր է։ Я понимаю, нет политики. Это музыка. Это все понятно. Это выше политики для меня. Это выше политики. Извиняюсь. Спасибо. Յուրաքանչյուրիցս է կախված, թե ինչպիսի հեղինակություն կունենա մեր երկիրը միջազգային հանրության առջև։ Եթե այդ պատասխանատվությունը վերցնում ես, պարտավոր ես ուժերիդ ներածին չափով բարձր պահել այդ պատիվը։ Կոմիտաս վարդապետի ձեռքով օրիգինալ գրված երկու շարականներն են։ Ինչպես եք ձեռք բերել։ Գնել են Կաճորդից։ Գոչեր հրեշտակ եւ հավիք։ Հավիկն է, հավիկը ունեք ձեզ մոտ օրիգինալը։ Այո։ Լազարոս Աղայանի դուստերն է։ Մարտիրոս Սարյանի կինն է, Լուսիկը, եւ այս փոքրիկը իմ տատիկն է, Հասմիկը։ Այս ծառերը Հայաստանից բերված են։ Այս ծիրանի ծառը, որը ասում էի, որ միակն է։ Այն վերջում ունենք Ղարաբաղից հոն բերված։ Եվ այս այգին ոնց որ մեր էսա նայեք։
Եկեղեցու բակում կարծես տանը լինես։ Այստեղ հավաքվում են նկարիչներ, սպորտսմեններ, գործարարներ ու զրուցում։ Իմիջիալոց երկու Ստեփանյանների արանքն է։ Հա։ Այդտեղ կարող եմ երազանք պահել, այդտեղ էլ է աշխատում երազանքը։ Ինչու տեղափոխվեցիք այստեղ։ Սիրահարվեցի, գլուխս կորցրեցի։ Տենց սխալներ շատ են անում։ Մխիթար Մխիթարյանն ու Հովիկ Մկրտչյանն էլ երիտասարդ տարիքում տեղափոխվելով այստեղ զրոյից սկսել են իրենց համար աշխատանք ստեղծել ու այսօր դարձել են համայնքի մեծ բարերարներից։ Դուք որ թվականից եք այստեղ։ Ես 85 թվից 1985 թվից։ 85 թվականից։ Ինչպես հայտնվեցիք, դուք ինչպես հայտնվեցիք։ Ես եկա սովորելու, համալսարան եմ վերջացրել իրավաբանական ու սովետական ժամանակ էր, հետո երկիրը վերջացավ, տենց էստեղ մնացի, ես Վրաստանի հայ եմ։ Вы из Армении переехали? Я родился в Карабахе, да. Այստեղ եմ ծնվել, այստեղ եմ մեծացել, բայց ամենայն դեպս կապ պաշտպանում եմ հարազատներիս հետ, տանը ծնողներիս հետ, մենք միշտ խոսացել ենք հայերեն։ Հիմա անգամ իմ աղջկաս հետ ես հայերեն եմ միշտ խոսում։ Այդ չէիք ուզի էլի Երևանում ապրել։ Հետարքիր հարց էր։ Երևանի կենտրոնում մեծացած տղեն, կենտրոնի տղերքի հետ խուլիգանություն անողը չէր կարա ցանկանալ ուրիշ երկիր գնալ։ Ամիրյան փողոցի վրա։ Ամիրյան Շարունցի դպրոցը գիտեք։ Իհարկե։ Այդտեղի առաջի վիպուսկը ես եմ եղել։ Իսկ կարծում եք ավելի ամեն դեպքում մեր սեփական երկրում է կայանալը հեշտ թե դրսում։ Գիտեք ինչ կա, ճիշտն ասած աշխատող մարդ ամենտեղ կարելի է։ Ես միշտ նայում եմ ձեր հերոսության բաները, передачաները բոլոր երկրներից։ Ման եմ գալի մերոնց։ Սա Երևան այգին է։ Լատվիան այն երկրներից է, որն ընդունել է հայոց ցեղասպանությունը։ Դա մի խումբ մարդկանց քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Դեսպան Տիգրան Մկրտչյանի, բարերարներ Մխիթար Մխիթարյանի, Հովիկ Մկրտչյանի եւ այլոց։ Ճանաչման հարցում իր մեծագույն դերն է կատարել մեր եկեղեցին, իդեմս Տեր Խոսրով Ստեփանյանի։ Եկեղեցին մեր ժողովրդի համար չափազանց կարևոր նշանակություն ունի, եւ դա կասկածի տակ դնելը կամ փորձել արժե զրկելը դատապարտելի է։ Հաջորդ էպիզոդում դիտեք։ Ողջույն Բեյրութ։